Ինչ տեղի ունեցավ, երբ փողոցում հարցման մասնակիցները պարզեցին, որ խոսում են Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ ենք, պարոն Կարապետյան։ Դուք ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ։ Ներողություն, քարոզարշավին հետևում եք դուք։ Ներողություն, մայրիկ, քարոզարշավին հետևում եք։ Չէ։ Հայրիկ, ներողություն, հայրիկ, քարոզարշավին հետևում եք։ Ում։ Քարոզարշավին։ Բայց ում հետևեմ, ում։ Չգիտեմ, ձեզ եմ հարցնում։ Քարոզել են։ Գագոյին հետևեմ, թե էս մի թուրքի լամուկին հետևեմ, ում հետևեմ։ Ներողություն, քարոզարշավին հետևում եք։ Իհարկե ոչ։ Մայրիկ, քարոզարշավին հետևում եք։ Հա։ Քարոզարշավին հետևում եք։ Իսկ Հիսուսի 5 քայլերին հետևում եք։ Ներողություն, դուք քարոզարշավին հետևում եք, չափահաս եք։ Չափահաս եմ, բայց չեմ հետևում։ Ինչն է պատճառը։ Ոչ մի բան պատճառը չկա, պրոստը ես երեկ եմ սամալոտից իջել, թողեք եթամ քնեմ։ Օրը ժամը կգա, կընտրենք էլի։ Դեռ չեք կողմնորոշվել։ Դեռ ոչ։ Էն կողմին ու էս կողմինը բոլորն ա հայ է, մի հատ արա։ Եթե հիմա Սամվել Կարապետյանը, քանի որ հիմա տնային կալանքի տակ ա, ձեր առջև լիներ, ի՞նչ կհարցնեիք նրան, կուզեիք։ Իրան մի խորհուրդ կտայի, բիզնեսով զբաղվի։ Քաղաքականությունը իրանը չի։ Իշխանությունից էլ եք դժգոհ։ Ինչ իշխանություն։ Մեր իշխանությունն էլ որոշ բաներ դուր ա գալիս իրենց քաղաքականության մեջ, որոշ բաներ աբսուրդային եմ համարում ու դժվարացրել ա կյանքը հարկային քաղաքականությունից սկսած կրթության վերաբերյալ շատ աբսուրդային որոշումներ։ Ես բժիշկ եմ ու բժշկական ոլորտում ինչքան բժշկի կյանքը դժվարացնող բաներ կա, օրենքներ են ընդունել, ապահովագրություն են մտցրել, իրանք էլ չգիտեն կոնկրետ ոնց ինչ ու սենց լիքը բաներ կա, որ հստակ չի, դուրս չի գալիս։ Իսկ այդ Մենք հիմա հնարավորություն ինքը լավ բիզնեսմեն։ Ուղիղ ասեք, էլի, քանի որ տնային կալանքի տակ ա, ինքը ձեզ հնարավորություն ունի պատասխանել։ Ո՞նց եք։ Լավ ենք, լավ ենք, պարոն Կարապետյան։ Ասեք, եթե հարցեր ունեք, ուղիղ, ճիշտ։ Մի քանի օր առաջ ես հիվանդանոցում կանգնած էի, սպասում էի, օպերացիա էին անում, մարդ էին օպերացիա անում, ես դուրսը կանգնած էի։ Ինչքան տարեց մարդ դուրս եկավ, մենք ոչ ոք մեկը մյուսին չէր ճանաչում։ Ամեն մեկ իր ձևով իր շնորհակալության խոսքն էր ասում, որ այս մարդիկ կարողանում են անվճար բուժօգնություն ստանան։ Մեկն էլ դուրս եկավ, ասավ, այս մարդուն 4 միլիոն որտեղից որ այդ օպերացիա աներ։ Ու ավելի նենց հարգանքային խոսքերով։ Բայց դու չես մտածում, որ իրենք 8 տարի կառավարում էին ու հանկարծ ընտրություններից մեկ ամիս առաջ որոշեցին, որ կարելի է ժողովուրդը գնա առանց փողի բուժօգնություն ստանա։ Բա 8 տարի ինչով էին զբաղված։ Իսկ ինչը վերաբերում է հետ Չեմ լսում, է։ Ասա, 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 քո բոլոր բարդ հարցերը տուր։ Չէ, բարդ հարցեր չեմ տալիս։ Արխային տուր։ Ձեզ հարգում եմ որպես բիզնեսի հաջողված բիզնեսմեն եւ դուք ձեր մեծ հաջողություններով, ներդրումներով Հայաստանը կարող եք ծաղկեցնել։ Ես ձեզ Իսկ դու գիտես, որ ես բոլոր տարիների ամենամեծ ներդրողն եմ եղել Հայաստանում, ավելի շատ ներդրումներ եմ արել, քան դու պատկերացնում ես նույնիսկ։ Էլ ինչ լավ բան են արել, հասկացան, գնացին բուժօգնություն ստացան։ Մի քանի օր առաջ մեր կողքի գյուղում մանկապարտեզ բացեցին, որ այդ գյուղի երեխաները, ասենք, մի 30 տարի, այսինքն մանկապարտեզ չէին ունեցել։ Այդ ժողովուրդը այնքան ուզված է եւ ուրախացած է, որ կյանքում ունեցան վերջապես մանկապարտեզ։ Ունեցան դպրոցներ։ Չէ՞ որ դրանք մի օրվա Դե աշխատանք դուք, չէր, որ իսկ դու գիտես, որ ես անձնապես միգուցե ավելի շատ մանկապարտեզներ եմ կառուցել ու բոլոր երեխաները մինչև այսօր ձրի օգտվում են այդ մանկապարտեզներից։ Դա ես արել եմ իմ միջոցներով, իսկ իրենք գնացել են պետության վրա կախել են մեծ պարտքեր, 15 միլիարդին հասնող պարտքեր, դրա դիմաց դու ես վճարելու, քո երեխան է վճարելու, դու նույնիսկ տեղյակ չես ինչքան դու փող ես պարտք արտեն։ Եկեք բոլորով համախմբվենք, բոլորով համախմբվենք որպես հայ մարդ եւ ամեն մեկս ինչ կարողանում ենք լավ բան անել այս երկրի համար, անենք ամեն մեկս մեր ձևով։ Դենամ դուք էլ միշտ ձեր բիզնեսի մեջ հաջողակ լինեք։ Շատ Շնորհակալություն։ շնորհակալություն։ Սամվել Կարապետյանը, քանի որ ասացիք, ասել են լավ երկիր չի կառավարի, թեկուզ դա փոխանցեք, թող ուղիղ ինքը պատասխանի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ։ Ինքս Կապանից եմ ու Կապանին սենց մոտ բազմաթիվ գյուղերում արցախցիներին տներ են տրամադրել, ճանապարհներ են ընտիր վերակառուցել։ Ես Բայց դուք իշխանության գնաք դրական արցախցիներին, արցախցիներին հարցրեք։ Բայց Արցախցիներին հարցրեք, իրենք ապահովված են նորմալ կյանքով, թե ապահովված չեն։ Եթե հիմա Սամվել Կարապետյանին տեսնեիք, ի՞նչ կհարցնեիք։ Կհարցնեի Արցախի հարցը ինչպես եք լուծելու։ Ուզեք հիմա կապ հաստատենք, իրեն անձամբ հարցնենք։ Ոչ, ոչ, անհարմար է։ Ինքն էլ գիտի, որ մենք իրեն ենք ընտրել։ Բարև ձեզ, պարոն Բարև ձեզ, Կարապետյան։ Մայրիկյան, բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ ենք, լավ ենք, շատ լավ Լավ, ենք։ լավ եք։ Մենք արցախցի ենք եւ մեծ հույսերով ձեզ ենք զանգ տալու։ Շատ շնորհակալություն, Մայրիկ ջան։ Մեր բոլորի Ես էլ ամեն ինչ անելու եմ, որ դուք թե Հայաստանում լավ զգաք ձեզ, հետագայում էլ անպայման դուք հնարավորություն ունենաք։ Շնորհակալություն, հավատում եմ ես ձեզ։ Դուք հավատացեք, դուք հիշում եք, մենք Արցախի հետ ինչքան կապված ենք եղել։ Գիտեմ, ես դες այն ժամանակից եմ ձեզ ճանաչում։ Դե շատ շնորհակալ եմ, Մայրիկ ջան։ Լավ Մենք եղեք, էլ ենք շնորհակալ, որ դուք կաք։ շատ շնորհակալություն։ Հա, ցտեսություն ձեզ։ Ցտեսություն ձեզ։ Սամվել Կարապետյան։ Բարև ձեզ, Սամվել հայրիկ ջան, ո՞նց եք։ Սամվել ջան, աղբեր ջան, կարաս ձեռք մեկնի այսօր էլ իմ տան, այտենց կարիք կա, չգիտեմ։ Բա մենք էս ամեն ինչը ձեռնարկել ենք, որ ձեր նմաններին օգնենք, բայց այդ ամեն ինչը ընտրությունից հետո։ Մինչև ընտրություն դրա մասին խոսել մենք չենք կարող, քանի որ դա համարելու են կաշառք, տանելու են նորից ձերբակալ։ Իրանք այնպես բան են, էլի։ Իրանք մաքուր են, մենք կաշառք տվող ենք։ Ամպոտը, հա։ Հա, բա։ Եղավ, շատ շնորհակալություն ձեզ։ Հրաչ, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրես։ Ապրես։